Շատրվանները ճարտարապետական կառույցներ են, որոնք բացի քաղաքին գեղեցիկ տեսք հաղորդելուց, նաև հանդիսանում են քաղաքի կլիման բարեկարգողները։ Հատկապես այնպիսի քաղաքներում, ինչպիսին Երևանն է, զուրկ ծովային տարածքներից։ Շատրվանների կարիքը ոչ միայն ցանկալի, այլ պարտադիր բաղադրիչ է։ Երևանում առաջին շատրվանը կառուցվել է Շահումյանի արձանի ետնամասում 1938 թվականին, որը վերջերս նոր շունչ ստացավ։ Սակայն մայրաքաղաքի պատմության մեջ եղավ մի ժամանակաշրջան, երբ շատրվանները դադարեցին գործել։ Հենց շատրվանները դրա համար են արած իրենց տեղով, դիրքով, որպեսզի նրանք անընդհատ աշխատեն, անկախ դրանք կլինեն տեխնիկական թերություններով, թե ֆինանսական դժվարություններով, բայց դրանք պետք է արվեն։ Շատ վատ է գործում, ես կասեի, Հանրապետության հրապարակ մետրոյի շատրվանը, նա մի ժամանակ շատ գեղեցիկ տեսք ուներ, բայց նա բարձի թողի արված է, այն ինչ որ ես տեսնում եմ ընդեղ տան մխիթար տեսքը ոչ մեկից պատիվ չի բերում։ Գրեթե բոլոր շատրվանները ստեղծվել են խորհրդային տարիներին, որոնցից յուրաքանչյուրը առանձնանում է իր գեղեցկությամբ և ճարտարապետական յուրահատուկ լուծումներով։ Ըստ նախագծի նախատեսված էր, որ յուրաքանչյուր կանաչ գոտի հասարակական վայր հագեցած լինի շատրվաններով և ջրային հայելիներով։ Մեր քաղաքի համար ամառը շատ սոսկալի շոկ ալնում և դրա համար կլիմայի բարեփոխման համար անհրաժեշտ է ուղղակի և ջրային մակերեսները, և առանձնապես շատրվանները։ Շատրվանների չգործելը տեխնիկական խնդիրների հետ է կապված, որոնք լուծելի են։ Կարևորը ցանկությունն է, որի դեպքում մեր քաղաքը կդառնա առավել գեղեցիկ և կունենա բարեկարգված տեսք։ Վերջերս վերականգնվեցին 2750 ամյակին նվիրված Երևանի այդ շատրվանների շարքը։ Այսօր իրավիճակը կարծես շտկվում է։ Երևանի քաղաքապետի հանձնարարությամբ վերանորոգվել և վերաթողարկվել են Երևան քաղաքի մի շարք շատրվաններ, որոնք ստացել են գեղարվեստական լուսավորության հետաքրքիր լուծումներ և բարեկարգված տեսք։ Վերաթողարկել են Կողակաձև այգու միջին հատվածում գտնվող շատրվանը, վերաթողարկել ենք Կոմիտաս պողոտայի և Փախվազյան փողոցների խաչմերուկում գտնվող շատրվանը, որը արդեն հիմա էլ գործում է, այնտեղ էլ ուրակնել է վերանորոգվել, տեղադրվել են նստարաններ։ Քաղաքապետի հանձնարարականի շրջանակում շարունակվելու են Երևան քաղաքի արտաքին տեսքի ձևավորման և ամբողջացման ուղղությամբ տարվող աշխատանքները։ Զուգահեռաբար կշարունակվեն նաև վարչական շրջաններում շատրվանների վերագործարկման, ինչպես նաև նոր ջրային ավազանների ստեղծման աշխատանքները։ Հուսով եմ, որ հուսով չեմ և գիտեմ, որ այդպես է լինելու է, մենք վերաթողարկելու ենք շատրվանները այս տարվա ընթացքում, ինչքանը որ հասցնենք, որն էլ որ մնա, մենք շարունակական աշխատանքի լինելու ենք մյուս տարի։ Ըստ քաղաքապետի համաձայնագրի վերանորոգվելու են Երևան քաղաքի բոլոր 12 վարչական շրջանի շատրվանները։ Քաղաքացիները ևս զգոհ են, նկատում և արձագանքում են կատարված փոփոխություններին։ Ինչ դուր է գալի ամեն ճիշտ քաղաքում, ու քանի գնալով օրեցօր շատանում է, դա շատ հաճելի է, նույնը նստատեղերի առումով, նստարանների առումով։ Այգում գոնե 3-4 հատ պատի ցայտախբուր էլի, որ ժողովուրդը օգտվի։ Հավանական է, որ մյուսներն էլ կստեղծվի, մյուս պայմաններն էլ կստեղծվի։ Այ, այս լողավազան օրինակ հաստատ չի գործում, շատ հաճելի կլինի, որ այս լողավազանը մաքուր ջրով լցնեն երեխաները լողանան համար։ Իսկ թե երբ կավարտվեն շատրվանների վերանորոգման և վերաթողարկման աշխատանքները, Արմեն Հարությունյանը դժվարացավ ժամկետներ նշել։ Հուսով ենք, որ այս ծրագիրը տարածում կգտնի նաև Երևանից դուրս Հայաստանի այլ մարզերում, քանի որ մեր երկրի կլիմայական պայմաններում շատրվանների կենսական նշանակությունը մեծ է, և հուսանք, որ քաղաքապետարանը և քաղաքացիները ձեռնամուխ կլինեն հսկել և պահպանել ջրային տարածքների մաքրությունն ու բարեկարգ վիճակը։